Սրանից շատ դարեր առաջ մտաղացել ու կարուցել են զարմանահրաշ Սվարթնոցը։ Այդ տաճարի ավերակներն այսօր էլ ցնցում են մարդկային երևակայությունը։ Այստեղ կարելի է ձեռք բերել հոգեկան հավասարակշռություն, մտովի հայաց նետել անցած ճանապարհին և հեռանալ առանց ետ նայելու, հեռանալ քեզ համար դեռևս չբացահայտված անբացատրելի Ռոբերտ Էլիբեկյան, նկարիչ, Հայաստանի պետական մրցանակի դափնեկիր, Մովսես Խորենացու շքանշանակիր։ Նրա ստեղծագործությունները հանգրվան են գտել հռչակավոր թանգարաններում և մասնավոր հավաքածուներում։ Տրետյակովյան պատկերասրահ, Արևելքի ժողովրդների արվեստի թանգարան Մոսկվայում, Ալեք Մանուկյանի թանգարան Դետրոյտում, Ելիսեյան պալատ, Սպիտակ տուն, Վաշինգտոն։ Մի շարք ֆիլմերի և ներկայացումների բեմադրող նկարիչ։